համաձայն եք Արթուր Աբրահամի հետ, որ մարդկանց 70-ից 80%-ը սիրում է Փաշինյանին։ Ոչ։ Դուք սիրում եք։ Ոչ, ինքը ո՞վ ա, որ իրան սիրեմ։ Ես իմ ամուսնուն պիտի սիրեմ, իմ հայրենիքը պիտի սիրեմ։ Ինչի՞ չէ որ։ Դուք սիրում եք։ Չէ, երևի թե չգիտեմ։ Դուք սիրում եք Փաշինյանին։ Այո։ Դուք սիրում Ես էլ, հա, ես էլ եմ սիրում։ Համեմատած մյուսներին ամենալավն։ Ոչ։ Ինչու համաձայն չեք։ Դուք չեք սիրում։ Նիկոլ Փաշինյանի։ Իհարկե ոչ։ Ինչու։ Լավ մարդ չի։ Լավ ղեկավար չի, լավ մարդ չի։ Ես սիրում եմ, ես իրան ընդունում եմ, ես իրան հավատում եմ։ Ես չգիտեմ, ինձ քաղաքականությունն էլ չի հետաքրքրում։ Դուք սիրում եք Փաշինյանին։ Ոչ մեկին էլ չեմ սիրում։ Ես արդեն չգիտեմ ում սիրեմ, անկեղծ ասած, եւ ինչի համար։ Դա համաձայն լինել չլինելը չի, բայց մեր ղեկավարն է, մենք ենք ընտրել, սիրում ենք, գնահատում ենք իր աշխատանքը։ Բավական շատ փոփոխություններ կա երկրում։ Շնորհակալ լինենք, ամենալավ զգացողություններ։ Չեմ կարող ասել, գուցե եւ սիրում եմ։ Դուք սիրում եք։ Ախր ինչ սեր, ինչու պիտի ես իրեն սիրեմ, ներողություն, ախր ձեր տված հարցն էլ հարց չի։ Ղեկավար։ Որպես ղեկավար, այդ կերևա հետո, ինչի մասին է խոսքը։ Այդ ինչի սկսեցիր Արտուր Աբրահամով։ Ինքն է ասել։ Ինքն է Նիկոլ Փաշինյանին հենց ասել, որ մարդկանց Բավականին ինքը հեղինակավոր լավ անձնավորություն է Արտուրը։ Եթե ասում է, ուրեմն ինչ որ մի բան գիտի էլ, ինչ ասեմ։ Այո, միանշանակ։ Դուք էլ եք սիրում Նիկոլ Փաշինյանին։ Սիրել որն է, ես տեսնում եմ այն, ինչ որ տենում ամբողջ ազգը։ Ինչ եք տեսնում օրինակ։ Բարեփոխումները մեծամասն։ Դեպի լավ։ Օրինակ ասեք ինչ բարեփոխումներ։ Օրինակ, այս քաղաքի մաքրություն, տրանսպորտ, ամեն ինչ առել, ուրիշ ոչ մի բան։ Ամեն օր տրանսպորտում վիճաբանություն ու կռիվը, մարդիկ չեն Իսկ տեղավորվում։ կենի լավ ա, որ շախմատի ձև են դառնում։ Հիմա չեն դառնում։ Հիմա չէ։ իրար գիրկ են նստած։ Բան հնարավոր։ Դուք պիկ ժամերին տրանսպորտ նստում եք։ Իհարկե։ Վարորդների հետ վիճաբանություն է անընդհատ, նույնիսկ դանակահարություն։ Գիտեմ, էդ տեղյակ եմ։ Բա դրա բարեփոխումը ո՞րն է։ Դե ինչ ասեմ, ես ինչ որ տեսել եմ, այն եմ Դե ասում։ բայց ուզում եմ ձեր տեսածը մեզ էլ ցույց տաք, կարող մենք լավ չենք տեսնում։ Դրա բարեփոխումը ո՞րն է։ Այդ բարեփոխումը չես տեսնում։ Ժողովուրդը լավ ապրելը չես տեսնում։ Ինչու չես տեսնում, բայց դրա։ Ձեր նման լավատես չեմ երևի։ Հա։ Դե կարող է։ Դե ինչ ասեմ, ես էլ այդքան եմ ասում։ Էդ ո՞վ է այդ Արթուր Աբրահամը։ Բռնցքամարտիկ ճանաչված համաշխարհային։ Հաստատ սիրում եմ, հա, համաձայն։ Դուք սիրում եք։ Հա։ Ինչու եք սիրում։ Ինչով է արժանացել ձեր սիրուն Փաշինյանը։ Ժողովուրդը սկսել է լավ ապրել։ Լավ են ապրում։ Ինչով են լավ ապրում։ Հա։ Ինչով են լավ ապրում։ Ինչն է ավելացել, որ մինչև Փաշինյանը չկար։ Ամեն տարի մենք նոր ենք տեղափոխվում այստեղ։ Այս տարին մենք գալիս ենք այստեղ։ Ամեն տարի ավելի լավանում էր դրությունը։ Իսկ առաջ ռուսերեն կարելի է ասել։ Կարելի է։ Маленького человека, который работает с утра до вечера, чтоб семью кормить, унижали. Очень унижали маленького человека. Беспредел был. А сейчас порядок, всё.